Պարոն Մալխասյան, նախ այս գործի մասին, ապա նաև համատեքստի նախընտրական շրջանի։ Հիմա հայտարարություններ եղան երկու կողմից, մի կողմից մեղադրանք դավաճանության, պաշտոնական մեղադրանք, մյուս կողմն էլ հերքում է, որևէ կապ չի ունեցել այս մեղադրանքի հետ։ Ամեն դեպքում օբյեկտիվորեն ինչպես կողմնորոշի կողքի աչքը, ինչ է տեղի ունեցել։ Կողքի աչքը կողմնորոշվելու համար մեկ շատ կարևոր հանգամանք կա, որպեսզի խորը և համապարփակ հասկանան, որ սա քաղաքական հետապնդում է, դասական իմաստով քաղաքական բռնաճնշում է։ Մեկ հարց տվեք, եթե Անդրանիկ Թևանյանը չմասնակցեր քարոզարշավին, չլիներ թեկնածու, հանդես չգար շատ կոշտ ու թիրախային քննադատությամբ Նիկոլ Փաշինյանի հասցեին, ապա կլիներ նման քաղաքական հետապնդում, թե չէր լինի։ 100%-ով ես վստահեցնում եմ, որ նման քաղաքական հետապնդում, բռնաճնշում չէր լինի։ Դա միանշանակ է։ Երկրորդ հանգամանքը՝ Նիկոլ Փաշինյանը հիմա կարծես հոգեկան ոչ հավասարակշիռ վիճակում է։ Նա հասկանում է, որ տանուլ է տալիս ընտրությունները, գահավիժում է, մեջքի վրա գնում է, անկում է ապրում քաղաքական իմաստով, հետևաբար իրեն պետք է բռնաճնշումների միջոցով, վախի մթնոլորտ ստեղծելու միջոցով, քաղաքական հիմնական հակառակորդներին վարկաբեկելու միջոցով, փորձի ձեռափրփուրներին գցելով իշխանությունը պահի։ Այս գործընթացով ինքը ըստ էության ապալեգիտիմացնում է ընտրական գործընթացը և ընտրությունների արդյունքները։ Բայց հանրապետական ինստիտուտի վերջին հարցումները կարծեք այլ բանի մասին էին, թեև այստեղ տեղի ունեցող այլ հարցումներ են հրապարակվել, որոնք Ես ասեմ հիմա, ասեմ նախ այդ ձեր նշած կազմակերպության հարցումներով Նիկոլ Փաշինյանը չի հաղթում, այնտեղ 38%-ի մասին է կարծեմ, ու մեկ բարձր էր, հասկանալի է, բայց դա հաղթողի վարկանիշ չի։ Հաղթողի վարկանիշ չի։ Երկրորդ, ուշադրություն չեք դարձրել 43% չկողմնորոշվածների վրա։ Այսինքն մարդիկ 43%-ը, գրեթե կեսը հարցվածների հրաժարվել է պատասխանել, թե ում է ընտրելու։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Հայաստանում վախի մթնոլորտ է և մարդիկ չեն ցանկանում հիմա բացահայտվել որպես ընդդիմադիր, որպեսզի այս կամ այն պատճառներով խուսափեն Նիկոլ Փաշինյանի քաղաքական հետապնդումներից և քաղաքական բռնաճնշումներից։ Եվ այդ հարցումները չափորոշիչ չեն ու յուրաքանչյուր հարցում Հայաստանում չափորոշիչ չի, քանի որ կա քաղաքական վախի մթնոլորտ, քաղաքական հետապնդումների, քաղաքական բռնաճնշումների մթնոլորտ, և դրա վրա աչք է փակում թե քաղաքացիական հասարակությունը, թե արևմտյան երկրների դեսպանատները, որոնք նախկինների ժամանակ իրենց ճղում էին դեմոկրատիայի, մարդու իրավունքների, արդար ու ազատ ընտրությունների համար։ Հիմա ինչու են լռում, հիմա ինչու ձայն չեն հանում։ Նախ դա։ Եվ մեկ բան էլ նշեմ, Նիկոլ Փաշինյանը Անդրանիկ Թևանյանի վրա այս քրեական գործը հարուցել է չորս բառի պատճառով. ազգային դավաճան, լրտես, 300 թե 600 քանի հազար դոլար ու FSB։ Այս չորս բառերն արտասանելու համար, որպեսզի պիտակավորի, որպեսզի վարկաբեկի, խորը ազգային գործչի և իր վրայից սլաքները շեղի։ 20 թվականից հետո դավաճան պիտակը ում վրա է կպցրած եղել։ Թող ժողովուրդը հարց տա, ինչ էր գոռում ժողովուրդը Սյունիքից մինչև Շիրակ ու Լոռի։ Նիկոլ դավաճան, ճի՞շտ է։ Հիմա նման քաղաքական գործերով, քաղաքական հետապնդումներով դավաճանի պիտակը իր վրայից փորձում է, անհույս փորձում է, դա իրեն չի ստացվի, այս կամ այն քաղաքական գործչի վրա կարել։ Այդքան բան։ Ես եմ շնորհակալ։